Բարև բոլորին, ձեզ հետ եմ ես, նորից Գագաս Գեյմինգը։ Ժողովուրդ, այսօր մենք խաղում ենք, այսօր մենք շարունակում ենք նորից մեր շինարարությունը։ Ժողովուրդ, այսօր քարից պաշտպանություն ենք սարքելու, այնպես որ մինչև վերջ մնացեք ինձ հետ։ Հիմա իմ մոտ քարը շատ քիչ է, հիմա պետք է ուղևորվեմ ես շախտա, որ այնտեղից կարողանամ ավելի շատ քար ճարեմ, որ կարողանամ քարից սարքեմ այդ պաշտպանությունը, համ էլ մի պուճուր աշխատել եմ դրա վրա, մի քիչ սարքել եմ, այստեղ է, այսենց պետք է գանք, դրանք քանդենք։ Պետք է գոնե փորձենք լիքը քար քանդենք, գոնե մի 2-3 ստակ լինի, էդի լավ կլինի, շատ լավ կլինի։ Էսա գնալու ենք ծառել քանդենք, որ զաբորել շարենք այնտեղ ջրի վրա, որ զոմբի սկելետ բանման ջրի վրով չկարողանան գան իմ մոտ։ Հետագայում կարող է նաև այնտեղ բիսեդկի տեղ սարքենք, որ գնանք այնտեղ հաց ուտենք։ Բայց լավ, դուք էլ անպայման դնում եք լայքերը, բաժանորդագրվում եք ալիքին, որ շուտ հասնեք 500 բաժանորդ, 200-ին քիչ է մնացել, այնպես որ բաժանորդագրվում եք ալիքին, որ բաց չթողնեք հետագա վիդեոները։ Այստեղ մի քիչ մութ է, ֆակելը շարեցինք ու հիմա քանդելով գնում ենք։ Գոնե մի երկու ստակ լինի, էդի ահավոր լավ կլինի, որ ես կարողանամ էդի իմ պաշտպանությունը սարքեմ։ Բայց լավ, հիմա գալիս ենք այնտեղ, որտեղ այնտեղ գրավի կար, պետք չէ այդ գրավին քանդեմ, ինձ գրավի պետք չի։ Եկանք այստեղից ենք քանդում, քանդում ենք։ Վերջ, էս մեկը քանդեցինք, գոնե մի 20 հատ էլ քանդենք, լավ կլինի, շատ լավ կլինի։ Լավ, եկեք 3 ստակ քանդենք, բայց լավ, հիմա քանդում ենք։ Դուք էլ անպայման կոմենտներում գրեք, թե ուրիշ էլ ինչ վիդեո կարելի է գցել։ Արդեն 2 ստակ ա, հավաքել եմ, էս արդեն քիչ է մնացել ու կերկես կջարդվի ու ջարդվեց։ Բայց ոչինչ, էդի մեզի չի հետաքրքրում ու արդեն ստեղ էլ ենք համ էլ ես իմ ֆերմաների մեջը ձմերուկ էլ եմ շարել, ցանել եմ էլի, ցանել եմ, որ ձմերուկից բերք ունենանք։ Լավ, հիմա այսենց ենք անում, այսպես վռում ենք, գալիս ենք այստեղինը հավաքում ենք, քիչ է մնացել։ Այսենց 32 ստակ ու կես ունեմ արդեն, բայց լավ, էդի երևի քիչ է, նորից ենք քանդում, հեսա այս քարը որ քանդեցինք 3 ստակ, կգնանք ծառ քանդելու, որ զաբորն էլ անենք, չգիտեմ հիմա դոսը լույսը բացվել է, բայց երևի բացված կլինի։ Ստեղ չենք քանդում, գալիս ենք այստեղից ենք քանդում։ Քիչ է մնացել, 4 բլոկ ընդամենը ու 2 բլոկ ու վերջ։ Հիմա գնացինք, մի հատ տեսնեմ, ձմերուկ ունենք, հա ունենք, մի հատ ուտենք։ Լավ, հիմա հացս ենք ուտում, մի հատ էլ ուտենք, վերջ։ Հիմա այս թուրը ձեռքներս ենք պահում ու դեռ դուրս ենք ելնում։ Ահա, հելանք այստեղ մեր ֆերմաները տեսանք։ Հիմա հեսա արդեն լույսը կբացվի ու ես էլ միամիտ ընկավ այստե։ Է, ժողովուրդ, անընդհատ ընկնում են, բայց լավ, հասկացա ինչի համար եմ ընկնում։ Քիչ է մնացել լույսը բացվելուն։ Հեսա արդեն լուսինը ստեղ է։ Մինչև լույսը բացվի, դուք էլ անպայման դնում եք լայքերը, բաժանորդագրվում եք ալիքին։ Բայց լավ, հիմա մի հատ այսենց անենք, տեսնենք, մի հատ տեսնենք երբ է լույսը բացվում, այսպես թռնում ենք այստեղ, հեսա արդեն հեսա լույսն էլ կբացվի, մենք էլ կգնանք այնտեղի անտառից ծառ քանդելու։ Եթե ուզում եք այս վիդեոյի երրորդ մասը, անպայման քոմենտներում կգրեք։ Եթե շատ տեսնեմ, եթե քոմենտներում կա, անպայման կկարդամ ու կտեսնեմ։ Եթե եղավ, կգցեմ դրա երրորդ մասը, որ ես այս դրան կքանդեմ։ Կարող է այնտեղ բիսեդկա էլ սարքեմ երրորդ մասում։ Հեսա սպասենք։ Ինձ թվում է արդեն հելնելու ժամանակն է, բայց երևի կրիպեր բանման կլինի։ Չգիտեմ, մի հատ հաց ուտենք, որովհետև կարող է սոված լինեմ, կրիպերը կմփամեռնենք, բայց հելանք։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, իմ սիրելի կրիպերը լռվել է այստեղ և չի կարողանում դուրս գալ։ Հիմա կասեք ինչի այս իսենց կմփցրած, ես ձեզի կասեմ, կրիպերն ա պայթացրել, վիդեոն չմիացրած, ինչ որ կրիպեր եկավ, կմփաց և այստեղ ուղղակի բան ելավ, պայթեց, բայց լավ, քանի որ ես չեմ ուզում այս կրիպերի մեջով անցնեմ ու ինքը պայթա ես մեռնեմ, այնպես որ այսպես, վերջ գնացինք ծառ քանդելու։ Այս տապորը պահում ենք մեր ձեռքը ու ժողովուրդ, ասեցի չէ, բայց էսի մեզի չի հետաքրքրում, մենք եկել էինք մեր ծառը քանդեինք ու հելնեինք, ստեղից գնայինք։ Ուղղակի մի հատ ուզում եմ տեսնեմ ստեղ որտեղի ծառից կարելի է քանդել։ Երևի էս ծառից քանդենք։ Համ էլ լավ կլինի։ Մարդ կա, ժողովուրդ։ Ստեղ ոնց որ մարդ կար։ Թե զոմբի մոմբի էր։ Հա, լավ։ Մի հատ փոքր նապաստակ էր։ Բայց հիմա գնանք, երևի այստեղի ծառերից մի պուճուր քանդենք ու գնանք իմ տան մոտերը։ Այսպես քանդեցինք էս ծառից։ Ժողովուրդ, հիմա երևի գնանք մեր տան մոտ, որտեւ ստեղ ինչ-որ մարդու ձայն եմ լսում ու պետք չի ինչ-որ մեկը իմ տան մոտի, իմ տան տեղը իմանան։ Լավ, գնում ենք։ Հա, լավ, նապաստակներ։ Ժողովուրդ, ուշադիր այնտեղ նայեք։ Ուշադիր։ Ելելա նստելա նավակիս, բայց ոչինչ, ես մյուս վիդեոյում դրա հարցերը կլուծեմ։ Լավ։ Հիմա այս դրանք ենք շարում։ Կրիպեր։ Օ, կրիպեր։ Ժողովուրդ, կրիպերը ոչնչացված է։ Լավ։ Լավ, ժողովուրդ, կրիպերին մենք ոչնչացրեցինք, չնայած մենք չոչնչացրեցինք, ինքը մահացավ։ Մի հատ այսենց։ Լավ։ Այսենց։ Հիմա այստեղ են գնում։ Մի պուճուր ոտս ցաված, բայց էդի ոչինչ։ Այսենց։ Հիմա պետք է այստեղով գնանք։ Այսենց, մի հատ ես ասենց գիծը բռնած այսենց գնամ ուղիղ։ Չնայած ուղիղ չէ, այսենց կգնամ։ Չգիտեմ, ինձ թվում է քարերս քչություն կանի, բայց ոչինչ։ Մենք կգնանք շախտա ու նորից քար կքանդենք։ Ինչպես տեսաք, մի ստակը վերջացավ, էդի երևի վատա։ Չէ, ժողովուրդ, հիշեցի ոնց պետք է անեինք։ Այստեղից մի հատ պետք է քանդենք։ Այստեղից։ Այսենց։ Պետք է քանդենք, ես գիտեմ հեսա ինչ պետք է անեմ։ Այսենց գալիս ենք, այսենց։ Ստեղ երևի, հա, այստեղ մի հատ էլ բաց կթողնեմ, որ կամ ստեղ նավակ էլ քշեմ։ Էս բանի, ստեղ էլ երևի ձուկ բռնելու տեղ կսարքենք, այդտեղ կգանք ամեն օր, ես և դուք կնստենք ձուկ կորսանք, որ ուտելիք ունենանք, թե չէ մենք մենակ ձմերուկով չենք կարա ապրենք, չենք կարա գոյատևենք։ Ինչ-որ զոմբիների ձեներ են գալի, բայց ոչինչ։ Ժողովուրդ, ես երևի գամ ստեղ, էսի այսենց փակեմ, որտեվ պետք չի էլի, բայց հիմա պետք է գանք ստեղ, մի հատ էսի այսենց սխալ բան եմ արել, էսի պետք է քանդենք, այստեղ մի հատ էլ ենք ավելացնում այս դրանից, որ էս դրա վրեն արդեն սարքենք էս զաբորը։ Լավ, մի հատ ես ուզում եմ ստեղ բան անեմ, բայց մեզի այս բլոկներից են պետք։ Այս մի ստակ ունենք, էդի շատ լավ ա, բայց եկեք մի հատ բան անենք, այս սառը այսպես դնենք, թող էսի այսենց լավ, այսենց լինի։ Էսի սենց արեցինք։ էսի սենց զաբորի համար ենք անում, որ ամեն ինչ լավ լինի։ Մի հատ այսենց։ Ժողովուրդ, չգիտեմ ինչ որ սխալ բան արեցի։ Հա, ոնց որ ինչ որ սխալ բան արեցի, բայց հեսա սա ամեն ինչ կանենք։ Այսենց ամբողջությամբ նորից մի հատ էլ, երևի մի հատ էլ չէ, էլ չենք կարա սարքենք, այնպես որ հելանք դուրս, գնացինք, այսի սենց ենք անում, էս դրանք պիտի այսենց սարքենք, որ միամիտ դուրս չլեմ ու ոտս միամիտ կարողա կպնի գետնին, ընկնեմ, դրա համար եմ սենց անում, բայց լավ։ Էս դրանք ա մնացել ու լցրեցինք։ Հիմա այստեղ պետք է զաբորով փակենք, էս դրանց վրով ուղղակի պետք է գնանք ու երևի գնանք մի քիչ է ծառ քանդենք, որովհետև էս զաբորը մի քիչ քիչ ա։ Էս ինչ ա լավ, ժողովուրդ։ Հա, լավ։ Հասկացա։ Այսենց։ Այսի դնում ենք այստեղ։ Այսենց շարելով գնում ենք։ Երևի բլոկներս քիչ կլինի։ Չնայած երևի չէ, հաստատ։ Զաբորներս ա քիչ, մեկ էլ էս քարի բլոկներս, բայց որ առավոտով բացվի, խոսք եմ տալի կգնանք, բայց չէ, քարերս, չէ, քարերս չի հերիքել։ Լավ, հեսա գիշերով էլ մենք կարանք գնանք շախտա, էդի հարց չի։ Ուղղակի այստեղ ինչ եմ անում, այսենց, այսենց, սենց։ Հիմա այս դրանք պետք է այսենց շարենք, որովհետև կարող է այս դրանք ելնեն գան։ Բայց լավ, հիմա գնանք մեր շատ սիրելի մեր շախտան։ Հեսա ամեն ինչ կանենք մենք։ Լավ, այսպես գալիս ենք այստեղ։ Արագորեն գալիս ենք։ Այս քարերն ենք քանդում։ Սա երևի կրկես էլ կջարդվի։ Լավ, էս դրանք էլ եմ քանդում։ Մի քիչ է քանդեմ ու հելնեմ իմ աշխատանքս անեմ, որովհետև հեսա կարող է զոմբիները գան, լցվեն տանս մեջ ու ես չկարողանամ պահեմ։ Լավ, մի ստակ գոնե հավաքենք, էլի։ Մի ստակ հավաքենք, էդի բոլա։ Այսենց։ Շատ սոված ենք։ շատ ահավոր ձևի սոված ենք։ Այսքան աշխատանք արեցի, սովածացա։ Հեսա լավ։ Հելնում ենք այստեղ նորից վերև։ Հելանք։ Էս երևի արդեն զոմբիները, բաները, մաները ստեղ են մտել։ Սկիլետը, ժողովուրդ։ Սկիլետը։ Անհնար է։ Սկիլետը ոնց է աստեղ մտել։ Չգիտեմ ոնց է մտել։ Չգիտեմ, բայց հեսա որ լույսը բացվեց, կեթան մի բան կանենք։ Լավ։ Ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանն էր, ձեր հետ էր Կակազ Գեյմինգը, անպայման չեք մոռանում դնել լայքերը, բաժանորդագրվել ալիքին։ Կտեսնվենք մյուս էս ֆորմատի վիդեոյում, մաս երրորդում, նորից այստեղ։ Իսկ հիմա բոլորին հաջողություն, կտեսնվենք մյուս վիդեոներում։